Ուրի դաղվինո առ արի սիմբոլու, չվեն թույս ես ռիալով այա մաշի ասակմ է, դարոցա ամբովցրով մոսախսեն է բելատ, անում ամիտ մեմ է ուբնեբարով շերոմ է կախսով դե սու, ունդա կովլթիս կավշիրի, ռիալուրի Որի մի մարդուլեբա գոաքս, որով գմետի արդագուավից, կսեսարի մողուկլեբելի լոցվա, անու մենտալուրատկի արմախսոս, կոմունիկացի ասուստիլով մուդմիվատ, դա մեոր է զիարեբա, անու մողուկլեբելի լոցվա դա ակտիվուրի ևքարիստիվուլից Հոմ Քրիստե միստույս մոգդաս, չորով վեզիարեպիտ Քրիստես խորձ դա սիսխլս, էս սիսխլի չեմ թվիս մերով վեզիարեպիտ, չերով վեզիարեպիտ, շեն թվիս արի դաղուրիլի, շեն կատվալիսին է բուլի խար, ուպլիս խսովնաշի Շերացոդև չայդենի, շերամդեջր ուղալատեմդի, ռոգոր գուլս ատկենդի, ռոգ դա ասեշեմ դա կաշեմ դա կվելապրիսատվիս, ամ կվելապեր ամիսատվիս, շեն թվիսած կտեմոդա, դա ման տկևիլի գանիցադա շենի Իմիտով մրոմ խվելա ադամիանի միսի կնիլ է բադա միսի շվիլի է, հոմսաց եշմակի արդմ էվս։ Ամիտ որոցավ սավորով, որ սիկտիլս մի ուտխորով դիտարմու սիկտիլիս խսողնա ռոցագուակ դա սիկտիլս էվ սավորով, չեմի ծոդուպ իզգամո, իս իձուլ է բուլի գաղթա, ռով մոնկտարի խոտա, ծվինամամ էբի ամբով են էսետ համեսրով, էրդ ադամիանցրով դաչիրու է բոտա, էրդ ադամիանցրով դաչիրու է բոտա, կադար չենա, դա խսնա, իմ էրդ ադամիանցրով � Ամետ ոմ եվ ամբով, Քրիստե չեմ թույս մոգուդա, չեմ թույս,